մենք պետք է ունենք օրինակ 1, մեր մոտ 0.1 է։ Հիմա հարցը, իսկ ով է չափը, ով է թույլտվությունը, պետական որ կառույցն է, որ ձեր հաշվարկները ճիշտ են։ Եվ առանցքը ձեզ չեք ճանաչում։ Չգիտեմ դուք ինչ մասնագետ եք։ Ես պատասխանում եմ։ Ճիշտ է հաշվարկված թե չէ։ Նայեք, նախագիծ արվում, միջև նախագիծ չարվի, դրական եզրակություն չստանա։ Դրական երշաժական միջավայրի կողմ։ Շինարարություն չի արվում, մարշալտանքներ չի արվում։ Հիմա շրջակա միջավայրում տվել, հա։ Չէ, չէ։ Այս դեսումներ ինչի՞ համար։ Որտա՞ղ։ Որտա՞ղ։ Կամ չտա կամ տա։ Այսինքն մենք արդյունքի շրջակա միջավայրի նախարարությունների տա, մենք ենք եկել չափել։ Չէ, դուք որոշում եք, տա թե չափել են իմ ասում։ Մենք որոշում ենք որ չտա։ Ինչի՞ համար, ինչի՞ իման վրա։ Այո, ամեն ինչ արտացել ենք, լավ հասկանում ենք։ Այդ արտանետումները առողջությանը վնաս է։ Հիմա հարցս տալիս եմ, այդ չափումները, որ դուք արել եք եւ 300 մետր չափ եք հաշվում, քամու ինչ արագության ժամանակ եք հաշվարկում դա։ Հարց եմ տալիս, քամու ինչ արագություն եք հաշվարկում այդտեղ։ Ինչ քամու ուղղությունա վերցած, որ կողմա քամին փչումը տեղից, կարա կասեք։ Ասեք, խնդրում եմ, ասեք։ Մարդը տարիքով մարդը չի կարող որոնել։ Ես ես պատկերացնում եմ, քանի ժամ ես այս հրա մեջ գցեմ։ Ես կոնկրետ ձեզ հարց եմ տալիս։ Հստեք, հստեք։ Ես ընդունում եմ, մի քանի օրը մենք շատ համբերատար ձեզ լսեցի, պարոն Նիկողոսյան, ասում եմ, հստեք մենք մեծագույն դիմավարություն։ Ժողովուրդ, բառնայ դիքներ, ուզում ենք մեր տեսակետը չփափ, մեր տեսակետը հայտնելու համար կտրում եմ միաձուլություն ապահովել, մենք մեր բարձիկը արտահայտենք։ Ուրեմն, հա, ժողովուրդ, բերեք լսենք իրար, ես հետ ասում եմ արդյունքը որպես բնակի հասա, եթե ընթացքում բնակ։ Չէ, չէ, ես մի հատ, ես կհավատեմ։ Ուրեմն քանի որ եսեմ, ես նեյտան եմ Մամու Գարիկ Բադալյանը, ես 2010 Կարավատի նորակառուց թաղամասը, Կարավատի խորհրդի վարչության անդամ եմ, որպեսի Պաշտի ինչ է ներկայացնում իրանի Սարավաթյանի նորակառուց թաղամասը, շատ կարճ հայտիչ ներկայացնեմ, որ 5000 հոգու կենցաղավարությունը, 5000 հոգու կենցագործունեության միջավայրի պահպանությունը, հետևողականությունը եւ բոլոր հարցերով մենք ենք զբաղվում ի պաշտոնը եւ մենք լիազորված ենք 5000 հոգու անունից հանդես գալուց էլ արտահայտելու իրանց տեսակետը։ Տեսակետը վճռական, մարտական եւ վերջնական դեմ տեսակետը։ Որպեսզի ավելի պարզ լինի, մենք նախորդ օրերին արդյունք ենք անցկացրել։ Կան արդյոք մարդիկ, որոնք ոչ չեն ուզում լիազորել մեզ հանդես գալու եւ արտահայտելու այս տեսակետը։ Մենք ունենք այդտեղ 0 առարկություն։ Ուզում եմ նորից շեշտել, որ տեսակետը 5000 հոգու։ Ամից ենք մենք հիմա հանդես գալի եւ այդ իրավասությամբ օժտված ենք։ Հիմա տեսակետը ըստ հարցում ենք արել։ Հա, այո, այո, հարցում ենք արել եւ ոչ թե հարցում ենք, մենք իրավասությամբ օժտված ենք։